Առանց Հայաստանի մասնակցության Մինսկում Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհրդի նիստն անցկացնելը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ Հայաստանը կորցնում է ինքնիշխանությունը, բնդում են եվրոպական ասոցիացիան աջակիցները, ընդգծելով Մաքսային միությունում ամեն ինչ որոշվել եւ որոշվելու է Ռուսաստանի թելադրանքով։ Կամ Հայաստանը ստիպված է լինելու ստորագրել ցանկացած փաստաթուղթ, որը, ինչպես ասում են, դեմ են տալու անկախ իր շահերից եւ կարող է այդ փաստաթուղթը չի ընդհադրի որևէ անցումային փուլ, այնինչի մասին ասում են նկարահանության ներկայացուցիչները, որ ինչ որ բացառություններ կանեն մաքսադրույքերի առումով որոշ ապրանքատեսակների համար, կամ էլ դա նշանակում է, որ իրոք այդ մաքսային միության անդամ 3 երկրների մեջ չկա վերջնական համաձայնություն եւ վճռականություն Հայաստանին ընդունել իրենց շանքերը։ Նավասարդյանը նշում է, որ առաջին ենթադրության դեպքում կարելի է պնդել, որ ոչ թե վտանգված է Հայաստանի ինքնիշխանությունը, այլ կարելի է ասել, որ այն որպես գործոն գոնե մասամբալևս գոյություն չունի։ Երկրորդ ենթադրությունը հուսադրող է, եթե դեռևս տարաձայնություններ կան այդ միության կազմում գտնվող 3 երկրների միջև, ուրեմն դա կարող է նոր հնարավորություններ բացել Հայաստանի համար։ Եթե երկրորդն է, դա որոշակի ճկունության հնարավորություն է տալիս եւ հեռանկարներ են բացում Հայաստանի առջև իր այսօրվա վիճակից դուրս գալու համար։ Վելուցաբան Ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահ Անուշ Սեթրակյանը Մինսկում առանց Հայաստանի կազմակերպված հավաքը տարօրինակ չի համարում։ Վելուցաբանը կարծում է, Կրեմլը միտումնավոր էր արագացրել Հայաստանի անդամակցության գործընթացը, ցույց տալու համար իր ուժը դեպի Եվրոպա շտապող մյուս երկրներին, հատկապես Ուկրաինային։ Ցուցադրական այդ փուլից հետո հիմա Հայաստանն արդեն կորցրել է իր գրավչությունը եւ այժմ պաշտոնական Երևանին ցույց են տալիս իր տեղը, նշում է Վելուցաբանը։ Այսինքն միակ բանը, որ կարող առնել ներկա պահին Եվրոպան, Ամերիկան, Հայաստանի համար, դա Ուկրաինայում հաղթանակը կարելի է, որտեղ նախադեպը ինքը կդառնա արդեն այն պատմության ընթացքը։ Ակնհայտ է, որ ուղղակի Հայաստանը այս տնտեսական տալիք առնելու մեջ մասն է։